Հայաստանի Հանրապետությունը չի կարող գաղտնազերծել խորհրդային տարիներին ազգային անվտանգության ծառայության հետ համագործակցած անձանց ցուցակները։ Նման օրենքի ընդունումը խնդիր է առաջացնում, այս մարտից սկսելով մտածել իրենց մասին ջերմանգների մասին։ Այսօր կառավարությունը բացասական եզրակացություն տվեց ազգային ժողովի падգամավորների գաղտնազերծման մասին օրենսդրական նախագծին։ Մերժման պատճառաբանություններից մեկն այն էր, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է խորհրդային Հայաստանի իրավահաջորդը։ Նման օրենքներ ընդունել են այն երկրները, որոնք համարում են, որ խորհրդային միությունը Արդարադատության նախարարը նշեց, որ խորհրդային միության նախկին հանրապետություններից միայն Մերձբալթյան երկրներն ու Վրաստանը հայտարարեցին, որ բռնազավթված են եղել ԽՍՀՄ-ի կողմից և գաղտնազերծեցին իրենց գործակալների ցուցակները։ Ըստ Հրայր Թոմասյանի, մեր կողմից նման քայլը կլինի հակասահմանադրական։ Այս քաղաքական առումով դրանք գործիք չեն լինի, այս կամ այն անձիդեմ դրանք օգտագործելու և այդ մարդկանց բարձրագիծը այդ ժամանակահատվածում որևէ ոչ իրավաչափ չի եղել։ Օրենսդրական այս նախաձեռնությունը նախարար Թոմասյանը անընդունելի է համարում նաև այն պատճառով, որ այսօր էլ կան մարդիկ, որոնք համագործակցում են ազգային անվտանգության ծառայության հետ, և հենց նրանց շնորհիվ են բացահայտվում լրտեսները կամ ազգի դավաճանները։ Նարինե Իրիցյան, IPFM։